Զատիկի շքեղ տոնին նախորդող չորեքշաբթի օրը անցկացվում է ավանդական ծեսով՝ ճիակոկոնոբան։ Ծեսի ժամանակ կրակ վառելու համար բնակչությունն օգտագործում է տարբեր տեսակի քաղաքային աղբ։ Նշված թափոնների այրման ժամանակ արտանետվում է շրջակա միջավայրի և մարդու առողջության համար վտանգավոր թունավոր քաղցկեղածին նյութեր և գազեր։ Վտանգ է սպառնում բնակչության, հատկապես երեխաների առողջությանը, որոնք ակտիվորեն մասնակցում են ավանդական ծեսին։ Շրջակա միջավայրի պահպանության և գյուղատնտեսության նախարարության բնապահպանական վերահսկողության վարչությունը զգուշացնում է բնակչությանը, որ թափոնների կառավարման օրենսգրքով արգելվում է ցանկացած տեսակի թափոնների, այդ թվում անվադողեր, պլաստմասսա, տերևներ բաց այրումը։ Թափոնների կառավարման օրենսգրքի համաձայն՝ քաղաքային ոչ վտանգավոր թափոնների, այսինքն՝ տերևների, կենցաղային թափոնների բաց այրումը կտուգանվի 500 լարիով, իսկ անվադողերի, ռետինների և այլ պլաստմասային նյութերի բաց այրման դեպքում իրավախախտը պետք է վճարի 1500 լարի տուգանք։